եւ մենք սկսենք զանթանալ թիմերի մեկնարկային կազմերի։ Գնացինք Ալաշկերտի դարպասում Օգնեն Չանչարևիչն է համար 93, 4 պաշտպան ձախից Գագիկ Դաղբաշյան համար 8, Գորան Անտոնիչ համար 6, Դանիել Ստոյկովիչ համար 5 եւ Տարոն Ոսկանյան համար 3, երկուենակետային Ջոել Դամաու համար 2 եւ Արտակ Գրիգորյան համար 21 հատիկ առաջնությունում վերջին 4-րդը Գուստավո Մարմեցին ինգերազանց է գործում, Մանուչարյան մտնում է դուգանային հարաբերակ փոխանցում եւ որսում է գնդակը դարպասապաս Սոլոսին։ Մանուչարյանը 3-2-ի դեմ 2-ն էլ դեռ նահանջում են, Մանուչարյան վտանգավոր է եւ Սոլոսինը որսում է գնդակը, բայց շարունակվում է գրով։ Դամաու Մանուչարյան չհասկացան իրար, բայց Պրուդնիկով արված շեղեր 3 խաղացողների մեջից դուրս գալ։ Մարմենտինի միանում է գրոյին տան, Ոսկանյանը Մարմենտինին արվածում է շեղեր հավաքում, Մանուչարյան, Նենադովիչ փոխանցում ձախ Դաղբաշյան դեպի դուգանային հարաբերակ եւ Էդգար Մանուչարյանը չհասավ գնդակին, Էդգար Մանուչարյանը, եւ արդեն փոքր տարածությունում սխալվեցին, բայց Ոսկանյանը գնդակով է արվածում է, Ոսկանյանը բարձր էր։ Վերադառնում ենք նաերի մարզադաշտ, որտեղ Արցախը հյուրընկալել է Ալաշկերտին, ով իմանա։ Հովանեսյան, Բակալյանը արագություն է հավաքում, դիմավորում է նրան Դենիս Թումասյանը, Բակալյան պահում է գնդակը, փոխանցում, շատ լավ փոխանցում է, Գրիգորյան վտանգավոր է, արված եւ գոլ! Էդուարդ Ավաքյանը բացում է այս հանդիպման հաշիվը, գերազանց խաղացին Բակալյանը եւ Գրիգորյանը։ 1-0։ Այդա քրքիր հանդիպում է սպասվում, Դաղբաշյանը տեղում է։ Շարժում է առաջ, վտանգավոր է, արված, բարձր է ընթանում գնդակը, Ուրոշ Նենադովիչը կարող էր։ Էդգար Մանուչարյանը եւ Պրուդնիկովն են գնդակի մոտ, Մանուչարյանը արվածում է եւ փրկում է դարպասապա, եւ Գագիկ Դաղբաշյանը արդեն ուզում է ասել սխալվեց, բայց վտանգավոր է, արվածում է Մանուչարյանը, ձեռքով խաղ է տեսել, բոլորը ձեռքով խաղ են տեսել, բոլորը բացի երկու հոգուց, փորձառու ֆուտբոլիստ է, վճռող ֆուտբոլիստ եւ տեխնիկապես պատրաստված, վտանգավոր է Նիկիտա Տանկով, ըստու մեկը արվածի տեսնենք, այդպես էլ եղավ եւ ինչ է լինում, եւս մեկ արված, չի հայտնվում գնդակը դարպասում, անհասկանալի բաներ է կատարվում, հաղթեց Աբդուլ Ջաֆարը այս մենամարտում, վտանգավոր է Աբդուլ Ջաֆար, հարված, գնաց գնդակը եւ փոփոխություն Վարդան Բակալյանը, հարված, 1-1, այո, ով գիտե, ով գիտե, երևի թե արդարությունը հաղթեց, եվ իմա այսպես, առաջ, ոյ, Չանչարևիչը տեսեք ինչ սխալ թույլ տվեց, բայց, եվ իմա
շատ վտանգավոր է լինելու Աբդուլ Ջաֆար արված դեր եւս մեկ գրող Նենադովիչ արված օյ վերջ ավարտված է հանդիպումը մարտական ոչ ոքի 1-1 Ալաշկերտը վերջում կարողացավ խուսափել պարտությունից